մենք Քրիստոսի արյունից խոսենք ավելի շատ, Տերը մեզ տանում է խորությունների մեջ, արյան հետ կապված, իհարկե ամեն հաղորդության ժամանակ, ու նաև մենք խոսենք, կվերցնենք մի կամ երկու ամիս ու խոսենք շատ նվիրումից, որ գիտեք շնորհքի մի ծայրահեղություն է, որ դե Աստված քեզ փրկել է, կեր, խմի, քեֆ արա, գնա ոնց ուզում ես ապրի, ոչ կոչում կա, ոչ բան կա, դու քո կյանքը, մենք ոչ մի տեղ տենց բան չենք տեսնում Աստվածաշնչում, ոչ մի տեղ, հակառակը մենք տեսնում ենք փոխված կյանք, ու Միլենի ասացի նրբությունը գիտեք որտեղ է խնդիրը, մենք սովոր ենք նորմալ մարդկային կյանքով ապրենք, մեր պապերն են ապրել մարդկային կյանքով, մեր հայրերը ու մենք, երբ որ ապաշխարում ենք, Հիսուսին ընդունում ենք, մեզ թվում է ոչինչ չփոխվեց, ընդամենը մենք պիտի ապրենք զորելով մեղք չգործել, նորից մարդկային կյանքով, ու մենք շարունակում ենք նորից ապրել մարդկային կյանքով ունենալով Հիսուսին աքսեսուար, ու զորում ենք մեզ, որ մեղք չգործենք, երբեմն ստացվում է զորոցու մեջ մենք ենք կրում, երբեմն մենք չենք կրում, մեր մարմիննա կրում, աղթում, բայց այդ չի նախատեսել Աստված մեր համար, Աստված մեզ փոխանցել է իր կյանքը, որպեսզի մենք ընդունենք, ու ես միշտ հարցնում եմ, ասում եմ, քուրիկ եղբայր, ինչ եղավ, Հիսուսը իր կյանքը ինձ տվել է, տվել է, հա, իսկ դու ընդունել ես, խիտ տենց էլ է լինում, ես պիտի ընդունել ել, իսկ որ դու ընդունել ես, հիմա շարունակում ես այդ կյանքով ապրել, չէ, այն մարդկայինով չպիտի ապրի, չէ, ու գիտեք ինչ կատարվեց, կյանքը, ես ուզում եմ մի խոսք արդեմ Ղևտացիների 17-11, որովհետև մարմնի կենդանությունը իր արյան մեջ է, մարմնի կյանքը իր արյան մեջ է, ու այս կյանք բառը, սա միայն այն չի, որ դանակով խփին մեռավ, այդ կյանքը չէ, արյան մեջ իմ ու քո կյանքն է, մեր վարքը, մեր առօրյան, մեր հելնել, նստել, խոսել, շփվելը, սա է կյանքը, ասում է, ինչ կյանքով լցված տղա է, այդ տղա նենց ես ապրում, հեչ մեջ հետ կյանք չկա, 20 տարեկան բիձա, դրա մասին է խոսք, իսկ այն մեկը աշխույժ, ասում է, ինչ կյանքով լցված, այսինքն մեր կյանքը, մեր վարքը, մեր բնույթը, բնավորությունը, մեր արյան մեջ է, հիմա Հիսուսը իր արյան միջոցով, հասել են, ասել եմ, հենց ես գամ խաչը բացեք, իրա հասկանում եք, չէ ինձ, ես մի քիչ ոնց որ բանա, բացատրում եմ Միլենի քարոզը, նույն քարոզն են քարոզում ենք, ուրիշ բան չկա քարոզելու, ես ու արյան մասինը, Հիսուսին սպանեցին, ինքը իր կյանքը տվեց, կյանքը արյան մեջ է, արյունը թափեց, դրանով ինչը փոխանցեց մեզ, իր կյանքը փոխանցեց մեզ, հիմա ես ու դու ունենք Հիսուսի կյանքը, որտև իրա մեջ արյուն չկա մարմնի, իր արյունը հիմա մեր մեջ է, էլի իրա մարմնի մեջ հոգևոր, սա նշանակում է ինքը իրա կյանքը, վարքը, խոսելա ձևը, ապրելա ձևը, բնույթը, փոխանցելա մեզ, ու մենք ունենալով այդ հավիտենական կյանքը ապրենք մարդկայինով, դա գիտեք քանի քայլ հետ է, ու այստեղ եկեղեցի երբ որ քեզ բացվում է, որ դու ունես զոհ կյանքը, դա գերբնական կյանքն է, դա բնական կյանքը չի, ամեն, շատ լավ, ես ուզում եմ իմ ձեռքի տակ լինի Քրիստոսի մարմինն ու արյունը, որպեսզի մենք այսօր մի քայլ առաջ գնանք, հոգնել եք, 10 րոպե կդիմանաք ինձ, ով չի դիմանալու, սենց աչքով տվեք, մուղամով գնացեք, բայց հաղորդություն չեք ընդունելու։
ու բարևից կզրկվեք։ Ու հաջորդին պիտի գլխաշոր գցեք, կապ չունի, տղեք, չեն լավ։ Չկա, չեք կրոնը, հա, հա, ասմա, էլ բեթելը ծառայությունը սկսումա, կրոնը դիրիրին, դիրին, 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 պախնումա, լավ։ Միլենը խոսած արյան ձայնի մասին, դուք ասեց, ես չեմ լսում արյան ձայնը, դա դու չես լսում, հոգևոր աշխարը լսում է, կան հոգևոր ձայներ ու կան ֆիզիկական ձայներ, երեխեք ուշադիր լսեք, սա շատ կարևոր բան է, ամեն ձայն չի, որ հնչում է ֆիզիկական աշխարում, ինքը հոգևորում հնչում է, ո, հովիվ, ես սենց աղոթեցի, հարևաններս վեր թռան, խի առավոտը 7-ին հելա ասի քիլլարաբաշին դիդի, ու մենակ հարևաններս վեր թռան, մեզ թվում է, որ երբ որ մենք ձայն ենք անում ֆիզիկական աշխարում, հոգևորում էլ այդ ձայնը լսվում, միշտ չի տենց։ Պողոս առաքյալը ասում է, եթե ես իմ կյանքով ձայն հանեմ, ես անեմ, այն անեմ, այն անեմ, բայց սեր չունենամ, ընդամենը ձայն հանող ծնցխը եմ, այսինքն ես ինչ-որ բաներ անում եմ, բայց դրա ձայնը հոգևոր աշխարում չկա, դա անպտուղ է, Հիսուս ասում է, երբ որ դուք հրապարակներում աղոթք եք անում, փարիսեցիների պես մեղեք, որովհետև իրանք իրանց վարձքը ստացան, այդ վարձքը գիտեք որն էր, բոլորը տեսան իմ ձայնը, որ ես աղոթում եմ, եւ այդքանով ավարտվեց քո ձայնը եւ հոգեւորու աշխարում դու եղար չլսված, ու մոտա երազում եղե, որ ուզում ասենց խոսումա, բայց չկա, չի կարողանում խոսա, դա հոգևոր աշխարն է, դու ուզում ես ձայն հանես, բայց դու ձայն չունես հոգևոր աշխարում, կան հոգևոր ձայներ, կան ֆիզիկական ձայներ, արյունը ունի ձայն, Աբելի արյունը վրեժխնդրություն էր ասում, Հիսուսի արյունը ներում է խոսում, ծննդոց 4:10, Տերն ասեց, ինչ ես արել, Կայինին ասում, քո եղբոր արյան ձայնը երկրից բողոքում է ինձ, Աբելի արյունը խոսում էր երկրից, որտև թափված էր երկրի վրա, Հիսուսի արյունը խոսում է երկնքից, ու Հիսուսի արյունը նույնպես ձայն ունի, դուք ասես, բայց ես չեմ լսում իմ կողքինի արյան ձայնը, դու չես լսում, Աստված լսում է, Սատանան նույնպես, կան հոգևոր ձայներ, որոնք որ ֆիզիկականում լսելի չեն, ու երբ որ Ադամը մեղք գործեց, Սատանան խոսաց Ադամի արյան մեջ մեղք, ու այդ օրվանից Ադամի արյան ձայնը մեղքի ձայն էր, ու Ադամից հետո բոլոր Ադամից ծնված Ադամները ծնվում էին մեղավոր, դրա համար էին մեղք գործում, ոչ թե մեղք էին գործում, դրա համար էին դառնում մեղավոր, ու բոլորիս արյունը ձայն ունի, սիրելիներս, իմ արյունը ձայն ունի, քո արյունը ձայն ունի, ու մի գուցե իմ արյան ձայնը իմ պապուց ա գալիս, այսօր մենք միասին, երբ որ ընդունենք հաղորդությունը, մենք լրացնելու ենք մեր արյան ձայնը, ու ասելու ենք, Տեր Հիսուս, թող քո արյունը խոսի մեր արյան վրա ավելին ու հավիտյան, ու թող ոչ ոք չկարողանա խոսի մեր արյան մեջ, ու, ալելույա, առաջի Հովանես, չէ, Հովանեսը չենք արդա, Միլենը ակնարկեց, Եբրայեցիս 12:24, նոր ուխտի միջնորդ Հիսուսին ու նրա արյան սրսկմանը, որ ավելին է խոսում, քան Աբելի արյունը, Վարոյի արյունը, Շուշանի արյունը, Դավիթի արյունը ու Գուրգենի արյունը,
Գիտեք ինչի։ Գիտեք ոնց է լսում թշնամին։ Դու գիտեք որ դևերը լսում են արյան ձայնը։ Դու գիտեք որ Հիսուսի արյունը ձայն չուներ։ Դու գիտեք որ Հիսուսի արյունը ընդհանրապես ձայն չուներ, որտեղ իր արյունը հոր սերմնաբջիջ չուներ։ Եթե Հիսուսի արյունը ձայն ունենար, Սատանան Հիսուսին կգտներ, երբ որ ինքը 2 տարեկան էր։ Դու գիտեք որ Սատանան, դու կարդացել եք որ չէր կարողանում գտնել Հիսուսին, որտեղ Հիսուսի արյունը ձայն չուներ։ Երբ որ թափվեց Սուրբ արյունը, ինքը սկսեց աղաղակել ավելին, քան ավելի արյունը։ Իսկ գիտեք որ մեր արյունը ձայն ունի։ Ու մի գուցե քո պապը, որ թմրամոլ է եղել, իրա ձայնը թողել է քո արյան մեջ։ Մի գուցե քո տատիկը, որ կախարդ է եղել, իրա ձայնը թողել է քո արյան մեջ։ Մի գուցե քո պապիկը, որ շնացող է եղել, ինքը ձայնը թողել։ Մի գուցե ինչ որ մեկի արյան մեջ կա մահվան ձայն, ինչ որ մեկի արյան մեջ կա հիվանդության ձայն, դու կասես ով ես, ինչ թազաբաներ ես ասում։ Բժշկական տերմիններով սա կոչվում է ժառանգական հիվանդություն։ Աստվածաբանության տերմիններով սա կոչվում է ժառանգական անեծք, որը որ արյան մեջ է, արյան դենկայի մեջ։ Բժիշկները հայտնաբերում են թշնամին լսումը։ Ու այն ձայնը, որ կա քո արյան մեջ, ինքը կանչում է այն դևին քո մոտ, ով որ այդ ձայնը քո պապու կամ տատու միջոցով արձակել է քո արյան մեջ։ Ու այ այն գեներով եկածը կանչում է այսօր այդ դևին ու քեզ անհանգստացնում է։ Ու այդ ձայնն է կլանում այդ մեղքը, կանչում այդ մեղքին։ Մենք ասում ենք, դե ավտոմատ, երբ որ մենք Հիսուսին Տեր ընդունեցինք, անցավ։ Չէ, չանցավ ավտոմատ։ Աստուծո խոսքը ասում է, որ նա անեծք դարձավ խաչի վրա ու վերցրեց մեր անեծքը, սա կատարվեց հոգևոր աշխարհում, բայց դու դա պիտի հավատքով ընդունես։ Օրինակ, նրա վերքերով մենք բժշկված ենք, փաստա, ինչպես ես դու ընդունում քո բժշկությունը? Հավատքով։ Ինչպես ես դու ընդունում քո օրհնությունը? Հավատքով։ Այսօր մենք հավատքի քայլ ենք անելու, մենք կանչելու ենք Հիսուսի արյունը ժառանգական մեղքերի, վախերի, մահերի ու հիվանդությունների վրա, որ թշնամին խոսել է մեր արյան մեջ։ Ու ասելու ենք, քո արյունը ավելին է խոսում, քան այն մեղքը, որ ինչ որ մեկը դրել է իմ արյան մեջ, քան վախը։ Ու եթե այսօր թշնամին եկել է շշնջում է, ու ասում է, հեսա քո հետ էլ է դի կատարվելու, ինքը ստախոս է, իսկ ով ասել, որ դու իրան պիտի հավատաս։ Իսկ որտեղ է գրած, որ դևերը ճիշտ են։ Օհ, հովիվ, դև եկով ինձ ասեց գիշերը, դու կորցրել ես քո փրկությունը։ Ասում եմ, ուրախացի, ասում եմ, ինչի, որտեղ դևը ստախոս է, ինքը երբեք ճիշտ բան չի ասում։ Ոյ, բայց հավատացել է, իսկ որ դեա գրած, որ պիտի հավատա Սատանային։ Ու եթե թշնամին այսօր շշնջում է քո ականջին, որ հեսա քո հերթն է, ինքը ստախոս է։ Մենք ունենք ավելի բարձր ձայն հոգևոր աշխարհում, որը որ Հիսուսի արյունն է հանում։ Հալելույա։ Ոչ մի ժառանգական անեծք, այստեղ նստած ու մեզ լսող, սիրելներս, որ մեզ լսում եք, հիմի հաց ու գինի վերցրեք, իրար հետ հաղորդություն ենք ընդունելու, ոչ մեկի կյանքում չպիտի մնա, ոչ մի ժառանգական հիվանդություն, ոչ մի ժառանգական հակվածություն, կախարդության կամ մահվան, ոչ մի ժառանգական անեծք։ Դուք ասես, բա ի՞նչն է, ինչի եթե ժառանգական անեծք կա, օրհնություն չկա։
Artari serunde. Oșnăvața linelu. Menkesor kangnetsnelu enk el Betelits zharangakan anetsk'a u sksel'ua inch'a zharangakan oshnut'una zharangakan millionater'er zharangakan arogch'ner bzhishk'ner amen harust'ner surp'er hovivner markarener u arakyalner kho kyankum kho entaniki mech amen zharangakan 120 tari aprogh'ner U vomang sensul ăsta, hele hakarak, hele Iran țarian meci hosațață, Iran citorom vor încă întuni. O, și nu ți-am hakvațuțiun ca imarian meci, e sorg că gangni. Horcurit sa e gel, e sorg că gangni. U duc lineț, jarangakan, surp. Oșnăvaț u costerunde capri sărpuțean meci. Amen. Vorovete visusi ariune aveli barțina hosum ca în horcurit ariune. Torinz nerem bolor horcur nere. Aleluia. Erec vaționere sor horcur nere. La vezi verci hos că vor milena agnarcheți uci cartați. Uzumem cartam. Es contexti meci, mere sorva hoski contexti meci, hântrumem vor ușadi lăses hoska. Ortev jamanak ciunem vor, șat mecnem. Saie, arăciovanez hing veț tasercu. Hisus imasina, vor e gav girov u ariunov, Hisus Hristos. Voci mi ai în girov. U ariam, biev hoki, voci mi-a ingerov, ail, girov, u ariam. Hisusă, ce gav mi-a inhoscov, ail naev ariunov. Iev hoki ne vor vcaime, vor vete hoki ne ce șmartuțiună. Ar ierec ne vor vcaime, incea vcael. Și scânați vcaelu, vonți vcaeții, de sunt naiți încă vcaevește. Խոսեցիր, խոսեցիր, վկայեցիր, ասեցիր, չէ, ես միայն նայում եմ ու ամբարիշտները իրանց հատությունն են տեսնում, լսի, չես կարա տենց, ես նայելով եմ վկայում, խի, սենց հանել եմ ունքերս, լավ նայում եմ, չի աշխատում, հիմա, եթե մարդկանց վկայությունը ընդունում ենք, աստու վկայությունը ավելի մեծ է, Mi guțe, ducă arian meci în tuneles, ei, martcanți, văcaițiună, vor, că jarangațele net mehtnu anețcă. Stehterea suma, nerea, văcaițiună, aveli meța. Ca în martcanță, vor hima ducă rumez, dâșvara numez, uceți care o hanumă te rizdurzgas, vor te vinci vor mecă, mi ban areți, inci vor jamanac, zerambos țeră, Îngați, tratac, dar rapuma. Mecă carcțeți posă, voșmec ci caroganum hane. O asuvort, o asuvort, un havadume, încă irmeci, ais vcaițiună unii. O asuvort, un havadume, încă unii. Azian, hoski, giri, uhoku vcaițiună. Ես այսօր ուզում եմ խոսեմ կոնկրետ աջյան վկայությունից, որ Հիսուսի աջյունը վկայում է քո աջյան մեջ, որ դու ունես հավիտենական կյանք։ Որտեղ մենք սովոր ենք, որ խոսքը վկայում է ու հոգին վկայում է, բայց մենք սովոր չենք, որ աջյունը նույնպես վկայում է։ Եվ սա է վկայությունը, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց, եւ այս կյանքը նրա որդու մեջ է։ Ով որդուն ունի, նա կյանք ունի, ով որդուն չունի, նա կյանք չունի։ Դու ունես որդուն։ Դու ունես հավիտենական կյանք։ Դու ունես որդուն, դրա համար Հիսուսի աջյունը վկայում է, որ դու ունես հավիտենական կյանք։ Ու այն ինչ ունես, այդ կյանքի մեջ է, հավիտենական կյանքի մեջ չկա մահ ու անեծք, հավիտենական կյանքի մեջ չկա ոչ մի մեղքին հակվածություն, հավիտենական կյանքի մեջ կա այն ինչ, որ արքայության մեջ է։
Գիտեք, մենք ապրելով բնական կյանքով մեզ արդարացնում ենք, որ մենք ավելի քիչ վատն ենք, քան են ինչ որ ժառանգել ենք։ Դե իմ պապին ուժեղ շնացող էր, պապաս երկու սիրած ուներ, ես ընդամենը պորնոգրաֆիա եմ նայում։ Դա այն վկայությունն է, որը որ կանչել այդ դևին, ու դու սահմանափակվել ես թեև փոքր մեղքով, բայց որը որ քայքայում է քո կյանքը ու քո ձայնը այս աշխարում լսելի լինելուց հոգևոր աշխարում լուրա դարձնում։ Մեղքը քո ձայնը հոգևոր աշխարում լսելի չի դարձնում։ Մյուսը ծառայել առանց սիրո, մյուսը բնավորությունն է։ Երեք զադեն եմ տվե, բայց հաստատ չեն այդ զադենն արը։ Ու ինչ ա կատարվում։ Մենք ընտրում ենք չայրած փոքրագույնը համաձայնվելով մեղքի հետ, փոխանակ մենք կանչենք Հիսուսի արյունը մեր արյան վրա, որ ինքը խոսի ավելի բարձր, քան իմ հոր, պապու, ինչ որ մեկի արյունը, ու սա բերի լուծում իմ կյանքի, իմ ընտանիքի մեջ ցանկացած ժառանգական խնդրից։ Ամեն։ Հալելույա, թող թշնամին ձեզ զրկանք չանի, որ նրա հնարքներին անտեղյակ չենք։ Այսօր մենք մի բան ենք անելու, կխնդրեմ, որ եղբայրները մտեցնեն հաղորդությունը, բաժանեն։ Այսօր մենք մի բան ենք անելու իրար հետ, հետևից բաժանելով Գուրգեն ջան, եկեք։ Մենք կանգնեցնելու ենք մեր կյանքում ժառանգական անեծքը ու խոսելու ենք ժառանգական օրհնություն մեր սերունդի վրա։ Ինձ ձանով կանգնում է ամեն խնդիր, որովհետև արդարի սերունդը օրհնված կլինի։ Քո սերունդը օրհնված կլինի։ Հալելույա։ Հալելույա։ Մտածում եք, ես չի ընդունում, սենց պիտի ընդունեք, ես կախում ա։ Երբ որ Տերը մեզ բացում ա, մենք սենց Միլենի հետ խոսում ենք, դե ես ինչ ես արել, քո արյան խորությունը սա չի կարողանում ընդունել։ Խնդրում եմ, վերցրեք, բայց մի ընդունեք, մենք իրար այդ մի աղոթք ենք անելու։ Սրա համար է Աստծո խոսքը ասում. Չեք հասկանում, ինչ արել Հիսուսի արյունը, ինչ ա խոսում Հիսուսի արյունը։ Դրա համար էլ դեռ հիվանդներ ունեք ձեր մեջ, ոմանք էլ ցավագար են, ոմանք էլ ննջեցին, ցավ ունեն իրանց մարմնի մեջ, տվել եմ կեղան։ Փոխանակ նրա, որ հասկանաք հաղորդության խորուրդը։ Ինքը ռուսերեն ասած ամենախորը քրիստոնեական ռիտուալներից մեկն է, ծեսերից։ Ամեն անգամ ես զարմանում եմ, ամեն անգամ երբ որ հաղորդություն է լինում, Տերը մի նոր կոմից է բացում իր արյան խորությունը, ու դրան վերջ չկա։ Այսօր մենք կանչելու ենք Հիսուսի արյունը մեր արյան վրա։ Ամեն, եկեք կանգնենք ոտքի, ես ուզում եմ ես խոսքը կարդամ։ Նոր ուխտի միջնորդ Հիսուսին ու նրա արյան սրսկմանը, այսօր դու հաղորդության միջոցով սրսկելու ես Հիսուսի արյունը քո արյան մեջ, դու ֆիզիկական ես անելու,
Բայց ինքը հոգևոր է դառնալու։ Որ ավելի խոսուն է, քան ավելի արյունը։ Դու այսօր խմելու ես ֆիզիկապես, ու ինքը հետո գնալու է քո արյան մեջ, տենց է թե չէ։ Այդպես հոգևոր աշխարհում է կատարվելու, դու խմելու ես ու սրսկելու ես այդ արյունը քո արյան վրա, որը որ ավելին է խոսելու, քան ինչ-որ մի մարդու արյուն։ Ես ուզում եմ մենք վերցնենք ժամանակ։ Հիմա գեղամը մի երկ վերցնի։ Կամ մի ընթացք։ Ես ուզում եմ դու կենտրոնանաս քո կյանքի քո անցյալի վրա, քո արյան վրա, ու լսես Տեր ասա ինձ ինչ է խոսում իմ արյունը։ Ինչ դևեր են գալիս այդ արյան վրա, ինչ մեղքեր են գալիս այդ արյան վրա, ինչ է խոսում իմ արյունը։ Ինչ որ մեկի արյունը խոսում է հանցագործ կյանք, որտեվ իր օրոխները եղել է հանցագործ աշխարհի ներկայացուցիչ։ Այսօր մենք կլուծենք դրա հարցը ու կխոսանք Հիսուսի արյունը, որը որ կմաքրի քո արյունը։ Ու քեզ էլ չի ձգի դանակը, դրսի շրջապատը, այլ Աստծո խոսքն ու աղոթքի կյանքը։ Կենտրոնացի հիմա տիրոջ վրա, Տեր, ասա ինձ իմ արյունը ինչ է խոսում, ասա ինձ, երբ որ թշնամին լսում է իմ արյան ձայնը, ինքը ինչ է լսում։ Ես ուզում եմ այսօր լրացնեմ իմ արյան ձայնը, ու ես այսօր ուզում եմ, որ իմ ներսից հոսի ու խոսի քո արյունը։ Վերցնենք ժամանակ, աղոթի ու լսի տիրոջը, հետո իրար հետ կընդունենք։
aveli vatsen hamartsa Եթե առաջի Պետրոս 1:17, այդ եթե հայրը կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում յուրաքանչյուրին, ես մեզ ասում Աստծո խոսքը, համաձայն իր գործերի, ապա ձեր պանդխտության ժամանակ երկյուղով անցկացրեք, ես վախի մասին չի, Աստծո երկյուղի հարգանքի, նայեք, իմանալով, որ ձեր հայրենավանդ ունայն կյանքից, հայրերի ավանդած, պապերի, հայրերի, ունայն կյանքից, ստեղ բան չի, ստեղ հոր դերը չի ցածրացնում։ Իմանալով, որ ձեր հայրենավանդ ունայն կյանքից ոչ թե արծաթով կամ ոսկյով փրկվեցիք, այլ Քրիստոսի պատվական աժյամբ։ Աժյունը խոսում է քո արյունին, ու դու բաց ես թողնում, ամեն, ընդեղից որ ձեներ կա ոչինչ, նորմալ է։ Եկեք վերցնենք Քրիստոսի արյունը գինին, Տեր Հիսուս, մենք կարիք ունենք, որ քո արյունը խոսի մեր արյան մեջ, մենք կարիք ունենք, որ քո արյունը խոսի մեր արյան մեջ, ավելի բարձր, քան մեր պապերն են խոսել, քո արյունը խոսի մեր արյան մեջ հավիտենական կյանք, քո արյունը խոսի ներում, քո արյունը խոսի ազատություն, քո արյունը խոսի սրբություն,
ու մենք ընդունում ենք քո արյունը ու հրճակում ենք, հավատում ենք ու դավանում ենք, որ քո արյունը խոսում է ավելին, քան մեր պապերի արյունը մեր կյանքում։ Ու քանի որ քո արյունը խոսել է միաբանություն, մենք դարձել ենք քո մարմինը։ Երբ որ դու ընդունում ես մարմինը Քրիստոսի, դու ասում ես, երբ որ ես ընդունեցի քո արյունը, ես ձուլվեցի, քո արյունը տարածվեց ամբողջ եկեղեցում, մենք դառանք մի մարմին։ Ու ինչպես որ ես գինին, հիմա մեր արյան միջոցով կգնա մեր բոլոր օրգանները, այնպես էլ հիմա Քրիստոսի արյունը, որը որ պտտվում է իր մարմնի մեջ, երբ որ մենք ընդունում ենք Քրիստոսի մարմինը, զանազանելով, որ մենք ու մեր կողքինները Քրիստոսի մարմինն են, այս հայտնությունը, սրբությունը, բժշկությունը, ազատագրումը բերում ամբողջ մարմնի մեջ, գլխից, ոչ թե գլխից, այլ գլխից, գլուխը Քրիստոսն է, մինչև ոտքի ծայրը, ամեն, եկեք ընդունենք։ Ընդունենք, դավանենք, համաձայնվենք նրա հետ, ինչ Հիսուս արել է, ինչ արդեն կատարված է ու ինչ հիմա մենք արեցինք։ Չկա մեղք գերություն, որ դու չես կարա թողես, չխափնվես, Հիսուսի արյունը խոսում է ավելին, քան քո պապերի արյունը։ Տեր Հիսուս, մենք շնորհակալ ենք քո արյան համար, որ ավելի խոսուն է, քան Աբելի ու ցանկացած մարդու արյուն, Տեր։ Մենք ընդունում ենք քո արյան ցանկացած խոսք, մենք ընդունում ենք քո արյան հրճակումը մեր արյան վրա, ու մենք համաձայնվում ենք քո արյան վկայության հետ, մենք համաձայնվում ենք, որ մենք ու մեր սերունդը օրհնված կլինեն, մենք համաձայնվում ենք, որ մենք սուրբ ենք ու մեր սերունդը սուրբ է, մենք համաձայնվում ենք, որ մենք ազատ ենք ցանկացած գերությունից, մենք համաձայնվում ենք, որ մենք ունենք հավիտենական կյանք, մենք համաձայնվում ենք, որ մենք օգտագործում ենք մեր հավիտենական կյանքը, գործադրում ենք մեր փրկությունը, օգտագործում ենք մեր հավիտենական կյանքը, մենք համաձայնվում ենք քո խոսքին, որ մենք նոր արարած ենք, հներն անցան, ամեն բան նոր է, մենք համաձայնվում ենք, որ քո արյունը մեզ փրկել է մեր հայրենավան դունային վարքից, մենք համաձայնվում ենք, որ մեր վրա չկա մեղք ու մեղքի նշույլ, մենք համաձայնվում ենք, որ քո արյունը մեզ սրբացրեց ու ամեն օր սուրբ է անում։ Հալելույա։ Համաձայնվեցիր, հիմա եկեք հրաժարվենք, ասա իմ հետ, ես հրաժարվում եմ հիվանդությունից, Հիսուսի անունով, ես հրաժարվում եմ դեպրեսիայից, Հիսուսի անունով, ես հրաժարվում եմ վախից, վախի մտքերից, անհանգստությունից, Հիսուսի անունով, ես հրաժարվում եմ մեղքից, ես հրաժարվում եմ սեռական մեղքերից, պորնոգրաֆիայից, ես հրաժարվում եմ սիգարետից, ես հրաժարվում եմ ալկոհոլից, ես հրաժարվում եմ
բամբասանքից Հիսուսի անունով ես ընդունում եմ հավիտենական կյանքը, արքայությունը ու իր արդյունքը իմ կյանքում։ Ամեն, հալելույա, դե փառավորի իրան, իր արյան ու իր կատարած գործի համար, հալելույա,